Ողջույն եւ բարի գալուստ Civilnet-ի տաղավար։ Այսօր իմ զրուցակիցը Գրիգոր Բեկմեզյանն է, փաստաբան, ում տեխնատեսությունը բարձագույն դատական խորհրդի անդամի պաշտոնին առաջադրել է խորհրդանի իմ քայլը իշխող խմբակցությունը։ Պարոն Բեկմեզյան, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերի համար։ Անկեղծ լինեմ, բավականին ծանր փուլում եք դատական իշխանության համար առաջադրվում այս պաշտոնին, եւ ինչու որոշեցիք ընդունել այդ առաջարկը։ Գիտակցում եք, որ եթե անցնեք այդ պաշտոնին, բավականին մեծ խնդիրների առջև պետք է կանգնեք ու դրանց լուծում տաք։ Իրոք շատ դժվար ինփուլ է ոչ միայն դատական իշխանության, այլ նաև երկրի համար, եւ ակնհայտ է, որ նաև դատական իշխանության համար պետք է լինի բավականին բարդ փուլ, բայց բարդություններից վախենալ պետք չեմ կարծիքով։ Բարդությունները ավելի հետաքրքիր են դարձնում մեր կյանքը, մեր առօրյա կյանքան։ Եվ ինչպես ցանկացած քաղաքացի ես էլ մտահոգ եմ իմ երկրի ճակատագրով, իմ երկրում գործող տարբեր մարմինների բնականոն գործունեությամբ, բարձր չենչի, բայց իսկապես ես հասկանալով, որ շատ բարդ աշխատանք է սպասվում, շատ դժվարին աշխատանք է սպասվում, հենց սա էլ ընդունելով որոշեցի համաձայնվել այս առաջարկին, որովհետև իսկապես եթե մենք խուսափենք դժվարություններից, մեր կյանքը դառնա միապաղաղ, անիմաստ, անհետաքրքիր, իսկ տվյալ դեպքում հակառակը, եթե կարողանանք ինչ-որ բանով աջակցել, օժանդակել դատական համակարգի բարելավմանը, բարեփոխմանը, միանշանակ մենք մեր մեջ կապրենք բավականին դրական էմոցիաներ, նաև ուրախ կլինենք, որ մեր երկիրը գնում է ճիշտ ուղությամբ։ Ինչպես եք տեսնում այդ բարեփոխումները, ինչ խնդիրներ եք ձեր առջև դրել, որ պետք է լուծեք, եթե ընտրվեք որպես ՊԴՀ անդամ։ Առաջին հերթին ցտվում է պետք է կարողանանք հստակ կանոնակարգել բարձրագույն դատական խորհուրդ եւ դատական համակարգ փոխհարաբերությունները։ Դրանք պետք է լինեն գործընկերային, ընկերական ինչ-որ տեղ, փոխ համագործակցային, այսինքն չլինի այն արճակատումը, որ հիմա կա։ Երկրորդ, պետք է կարողանանք այնպես անել, որ դատական համակարգի նկատմամբ հասարակության մոտ դրսևորվի վստահություն։ Իսկ դրա համար պետք է որպեսզի դատաները աշխատեն ավելի թափանցիկ, ավելի օպերատիվ, ավելի օբյեկտիվ, հասարակությունը պետք է վստահ լինի, որ երբ որ ինքը գնում է դատարան, ուղղակի չի գնում դատարան, որովհետև իր այլ տարբերակ չունի իրավունքը պաշտպանելու, այլ գնում է դատարան, որովհետև այնտեղ իրավունքը պաշտպանվելու է։ Մյուս կողմից մենք պետք է վստահ լինենք, որ դատական համակարգում չկան խմբեր, չկան դատավորներ, որոնք խմբային շահեր են սպասարկում, այլ կան դատավորներ միմիայն այնտեղ նստած, որոնք նպատակն է ապահովել արդատության իրականացումը։ Կարծում եմ, այս գործընթացի ապահովման համար շատ կարևոր գործիք պետք է հանդիսանա դատական համակարգի մակրումը կամ վեթինգ կամ ինչպես ուզում եք կոչել, այսինքն այն գործընթացը, որը հնարավորություն կտա մեզ տարանջատել լավ դատավորներին, ոչ այնքան լավ դատավորներ, չէ՞, ոչ մասնակցող կողմ եք այդ մոտեցմանը։ Ես կողմ եմ ամեն դեպքում դատական համակարգի առողջացմանը, բացահայտելու թե ովքեր կարող են շարունակել աշխատել, ովքեր չեն կարող շարունակել աշխատել, քանի որ իրենք այդ տարբեր թելերով կապված են տարբեր շահերի հետ։ Եվ այդ շահերը պետք թող չլինեն նախկին իշխանություն կամ ներկա իշխանություն, բիզնես, օլիգարխիա եւ այլն։ Այդ շահերը պետք է ընդհանրապես չլինեն, այսինքն դատավորը, որը իրականացնում է արդարադատություն, ինքը պետք է միմիայն թելերով կապված լինի օրենքի հետ։ Պարոն Բեկմեզյան, դատական համակարգը բարեփոխելու պահանջարկը, դա ըստ ձեզ կառավարությունից ելնող պահանջարկ է, թե հանրությունից։ Միանշանակ հանրությունից ելնող պահանջարկ է, որովհետև հանրությունն է ուզում, որպեսզի դատական համակարգը բարեփոխվի, այնպես ինչպես հանրությունն է ուզում, որպեսզի մեր իշխանական համակարգը փոխվի, այնպես էլ հանրությունն է ուզում, որպեսզի դատական համակարգը բարեփոխվի, որտեղ դերևս դատական համակարգը հաշվի առնելով վերջին մեկ տարվա իրադարձությունները, մնացել է այն նույն դատական համակարգը, որը կար։ Իհարկե, մենք խոսում ենք եւ համոզված, վստահ ենք, հույսով ենք, որ կառավարությունը կամ իշխանությունը չի ազդում դատական համակարգի վրա, բայց նախկին դատական համակարգը միայն կապված չէր կառավարության հետ։ Նախկին դատական համակարգը նաև կապված էր այլ շահերի հետ, որոնք պետք է սպառ բացառեն։ Այսինքն այստեղ միայն իշխանություն եւ դատական համակարգ հարաբերությունը չէ, այստեղ նաեւ կարեւոր է դատական համակարգի իր մեջի հարաբերությունները եւ դատական համակարգի բիզնեսի հասարակության հետ հարաբերությունները, որոնք մենք պետք է փորձենք ելի փոխել, հեղաշրջել դրական առումով եւ հասկացնել դատական համակարգին, որ հայկերի դատական համակարգ դու մի կապվի այս սուբյեկտների հետ, դու միայն կապվի օրենքի եւ օրենքի գերիշխանության հետ։ Եթե տպավորությունն է, թե դատական համակարգում հիմա տեղի ունենում ոչ առողջ ցնցումներ, որոնք միգուցե հանգեցնեն նրան, որ դատական իշխանությունը այնքան թույլանա, որ դառնա կցորդ գործադիր իշխանությանը, այս մասով ինչ կասեք։ Ինձ թվում է դատական
իշխանությունը գործադիր իշխանության կցոր դառնան համար այլևս թուլանալու տեղ չունի։ Նկատնեմ արդեն ինքը կցոր թե գործադիր իշխանությունը մինչև հեղափոխությունը եւ դրանից հետո ըստեցան փորձ արվեց վերացնել դատական համակարգը իշխանության կցորից։ Բայց իրականում ձեզ ասեմ, երբ որ դատական համակարգը իշխանության կցորդ էր, իրականում ես ընդունում եմ այն տեսությունը եւ այն մտածումը, որ դատական համակարգը ամիջականորեն կապված նաեւ իշխանության հետ, շատ դեպքերում սպասում էր թե կոնկրետ գործերով ինչ հանձնարարական կստանա իշխանության կողմից եւ ինչ լուծումներ կստանա իշխանության կողմից։ Իշխանությունը ասել ես նկատեմ նաեւ վերադաս դատական ատյաների կողմից, դրադաս դատական ատյաներին տրվող ցուցումները, կուլիսային ցուցումները, որոնք ասում են, որոնք ուղղություն են տալիս, թե ինչ գործով ինչ որոշումներ կայացնեն։ Եվ հիմա, երբ որ հեղափոխության արդյունքում այս իշխանություն դատական ճնշման բանաձևը վերացավ եւ իրականում երևում է, որ իշխանությունը չի ազդում դատական համակարգի գործնեության վրա, դատական համակարգը ինչ որտեղ անտեր մնաց։ Անտեր այն առումով, որ երբ որ կա ինչ որ մեկը որոշում է տալիս քեզ, շատ հեշտ է որոշում կայացնել, որտեղ գիտես, քանի որ դու գիտես այդ որոշումը հետագայում պահպանվել է նախապես որոշված այդ որոշման դատական ակտի ճակատագիրը։ Հիմա երբ որ չկա դատավորը, որ սովոր է այդ ռեժիմում աշխատելու, ինքը մնում է փաստի առաջ։ Ինչ անել։ Առողջ, հասուն, լավ դատավորը ինքնամիջապես կինքնակազմակերպվի եւ կշարունակի այն ուղով, որը պետք է որ լիներ, այսինքն ինքը կսկսի կայացնել օրինական օբյեկտիվ դատական ակտեր։ Բայց այն դատավորը, որը դրան սովոր չէ, ինքը սկսելու է սխալ քայլեր անել։ Կապված է դատական ակտերի օրինականության հետ, դատական ակտերի կայացման ժամկետների հետ, դատական process-ների ընթացքի հետ եւ այլն։ Այսինքն հիմա եթե իշխանության ազդեցությունը լիներ դատական իշխանության վրա ճնշումը, ես վստահ դատական համակարգը ավելի հստակ կաշխատեր։ Իսկ այդ ցնցումը, որը ասեն դուք խոսում եք, ես դեմ չեմ ցնցումներին։ Ընդհանրապես փոփոխությունների համար պետք են լավ ուժեղ ցնցումներ, որովհետեւ ուժեղ ցնցումը թափում է այն մնացորդները, կտոր տանկները, որոնք ըստ էության ուղակի թեթև կպած էին այդ համակարգին, մնում է ամուր հիմքը, որի վրա սկսում է կառուցվել նոր համակարգ, նոր հարաբերություններ, ուստի հենց ուժեղ ցնցում է պետք, որպեսզի դատական համակարգը սկսի ինքնամաքրման գործընթացը, որպեսզի հասարակությունը հասկանա, որ պետք է մենք էլ ամեն կերպ պահանջենք դատական համակարգի փոփոխություն եւ ոչ թե մնանք եւ բողոքենք։ Ինչ ինստիտուցիոնալ խնդիրներ ունենք մենք դատական համակարգում, որը մշտապես բարձրաձայնվում է, օրինակ կալանքի հարցն է։ Օրինակ քաղաքացիական գործերով ոչ քաղաքացիներին հաճույք, այլ ընկերություններին, բանկերին հաճույք որոշումների կայացումն է, վարչական գործերով դեպի պետական մարմիններ գործերի կայացումը, կան նման խնդիրներ, ոնց եք պատկերացնում այդ խնդիրների լուծումները, կամ գուցե գտնում եք նման խնդիր չկա, օրինակ կալանքի մասը։ Չէ, ընդհանրապես մեր մոտ գիտեք, մի հատ հետաքրքիր բան պատմեմ ձեզ։ Ուրեմն 2006 թվականին մի խումբ դատավորներ հետ մեկնում էին արտասահման գործողման։ Ես որպես ծրագրի իրականացնող ընկերության ներկայացուցիչ, դատավորներ, որը ֆինանսավորել է այդ գործողումը, ճանաչողական այց էր, իրական չինչ այց էր, բայց հետաքրքիր բան կա, դատավորներից մեկը ամբողջ ընթացքում սրտատրով սպասում է միադարձության։ Եվ ո՞րն է այդ միադարձությունը։ Իրանց դատանում ինքը դատանի նախագահ էր, պետք է կայացվեր արդարացման դատավճիռ։ Եվ ինքը սպասում էր, թե ինչ մեծ բում ալնելու այդ արդարացման դատավճիռի արդյունքում։ Քաղաքական գործ չէր, ոչ մի էական հնչեղություն այդ գործ չէր։ Ուղղակի դատանում պետք է կայացվեր արդարացման դատավճիռ, հասկանում եք։ Արդարացման դատավճիռը արդեն ինքնին կայացնելը այն ժամանակ բավականին մեծ եւ լուրջ իրադարձություն էր։ Եվ ինքը մարդ է, չէ՞, վերջերս դատավորը ինքը կողմ է, որպեսզի արդարացման դատավճիռները լինեն։ Բայց քանի որ կամ չեն թույլ տվել, կամ չի եղել պրակտիկայում նման բան, եւ հիմա իրանք այն հազվագյուտ արդարացման դատավճիռներից է, որ պետք է կայացվեր, եւ ինքը ստատատրոպ սպասում է, թե ինչ արձագանքներ ունել, որովհետեւ ինքը զգում է, որ արդարացումն է իրականանալու։ Այսինքն ժամանակ մի հատ արդարացման դատավճիռը արդեն մեծ քայլ էր։ Երկար ժամանակ մենք հիշում ենք ցանկացած գործով ամենչապես կիարմեր կանավորումը որպես խափապամա միջոց։ Կապ չունի դա ինչպիսի գործ է, ենթակա է կանավորման թե ոչ։ Ուղղակի միանգամից կնքում են կանավորման որոշումը եւ ոչ, ինչպես կասել դատախազությունը։ Հիմա կարծես թե հակառակն է իրականում։ Այսինքն դատարանները ավելի շատ են հակված չկանավորել, քան կանավորել։ Եվ շատ հաճախ կարծես նաեւ ծառայողության է հասնում չկանավորելու մոտեցումը։ Մենք միշտ ասում ենք, մեր երկինը մի քիչ մեջորդը ծառայողությունների ժողովուրդ ենք։ Կամ միայն կանավորում ենք, կամ չենք կանավորում ընդհանրապես։
Կարծում եմ սա ճիշտ չէ։ Կարծում եմ պետք է դատաները ամեն գործով ցանկացած կանավորման կամ չկանավորման կամ այլ տրանկային խափանմիջոց ընտրելու որոշման ժամանակ հստակ հիմնավոր են, թե ինչով են իրանք պատճառաբանում, ինչի հիմա վրա են իրանք հիմնվում նման որոշումներ կայացնելը։ Ես այստեղ նաև կարծում եմ շատ կարևոր դեր ունի նաև վճռապետ դատարանը, որովհետև վճռապետ դատարանը պետք է ինքը իր իրավացության շրջանակներում հստակ ուղղություն ցույց տա, օբյեկտիվ ուղղություն ցույց տա դատարաններին, թե որ դեպքում պետք է կիրառվի կանավորումը, որ դեպքում չպետք է կիրառվի կանավորումը, որպեսզի լինեն խաղի միասնական կանոններ, որպեսզի չլինի մի դեպքում մեկին կանավորում են, մյուս դեպքում մյուսին նմանատիպ կամ ավելի վատ հանցանքի համար չեն կանավորում։ Իհարկե այստեղ մի ուրիշ խնդիր կա, դատավորները ցանկացած դատականակ կայացնում են իրենց ներքին համոզմունքի իման վրա եւ չի կարելի ազդել այդ համոզմունքին, եւ դատավորները կարող են մի դեպքում մի բան գտնել, որ ճիշտ է, մյուս դեպքում մյուսը, բայց երբ որ կան ընդհանուր ուղղորդիչ չափորոշիչներ, այս դեպքում նաեւ դատավորների կողմից կայացվելիք հնարավոր դատական ակտեր ունեն որոշակի կանխատեսելիություն, իսկ դա դատական պրակտիկայի հասարակության համար շատ կարեւոր է։ Գիտեք, երբ է հասարակությունը հիմնականում բողոքում, ընդվզում, երբ որ կա անհավասարություն, երբ որ կա անարդարություն, եթե ինձ խիստ են պատժել, բայց իմ նման արար կատարողին եւս խիստ են պատժել, ես դա ընդունում եմ, այսինքն տեսնում որ հավասար են մեզ վերաբերվել, բայց երբ որ ինձ խիստ են պատժել, ես նման արար կատարողին ընդհանրապես պատժից ազատել են կամ ավել թեթե պատի, ես պարզ է կնդվզեմ։ Երբ որ խաղի պայմանները հավասար են, ça վերաբերում է նաեւ դատական համակարգին, ընդունում են այդ պայմանները նաեւ հասարակության եւ հարության կողմից, եւ դատական համակարգը պետք է ապահովի այս խաղի պայմանների հավասարությունը, եւ դա կարող է արվել նաեւ թափանցիկ գործելավոճի արդյունքում։ Ես ցտեմ, որ խորհրդանում ձեզ հարցեր կուղեն Ռոբերտ Քոչյանի, պաշտոնթող նախագահ Ռոբերտ Քոչյանի գործի վերաբերյալ։ Մի քիչ առաջ անցնեմ խորհրդային ձեր գործընկերներից եւ հարցս ուղեմ հենց այդ գործի վերաբերյալ։ Նախքան այդ, մի դիտարկման շուրջ ցանկանում որ մենք քննարկում մեկնարկենք։ Տեսեք, դատական համակարգի փոփոխությունների մասին խոսակցությունները նախորդ տարի եւ այս տարի աշխուժացան այն բանից հետո, երբ որ դատարանը սկզբում վերակնիչ դատարանը, հետո նաև առաջին այցելի դատարանը որոշում կայացրեց Ռոբերտ Քոչյանի գործով։ Վերջին որոշումը, որ կայացրեց առաջին այցելի դատարանը եւ ազատ արձակեց պաշտոնթող նախագահի, եղավ դրան մի անմիջապես հաջորդեց վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարությունը ուղերձը։ Դուք ինչ եք կարծում այս մասին, արդյոք այս ամենը վեթինգից սկսած մինչև դատական համակարգի բարեփոխումներ, արդյոք փող կապակցված են Ռոբերտ Քոչյանի գործի հետ։ Մի փոքր ճշտում անեմ, որ ըստ էության Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը ոչ թե եղավ անմիջապես որոշում կայացնելուց հետո, այլ եղավ որոշում կայացնելու եւ սահմանադրական դատարան դիմելու որոշումների միջակայքում։ Այսինքն այստեղ ինչ որտեղ նաեւ ավելի առաջ շուտ եղավ հայտարարությունը, քան սահմանադրական դատարան ուղարկելու մասին մենք իմացանք, հա, հարություն իմացանք։ Ես միանշանակ գտնեմ, որ չի կարող կապ չունենալ։ Ընդհանրապես ցանկացած գործընթաց, որը գտնվում է հասարակության ուշադրության կենտրոնում, չի կարող իր ազդեցությունը չունենալ նաև այդ գործընթացը իրականացնող սուբյեկտների վարկագծի եւ հասարակության այդ սուբյեկտների նկատմամբ վերաբերմունքի վրա։ Ակնհայտ է, երբ որ դատական ատյանը կազմի մի որոշում, որի հետ հասարակությունը մի մասը, հա, որտեւ մարդիկ կան, որ կարող են համաձայն լինեն, համաձայն չեն, եւ եթե այդ որոշումը շատ է քննարկվում եւ այդ որոշումը իսկապես հարցեր է առաջացնում, պարզ է, որ պետք է հասարակությունն էլ իշխանությունն արձագանքի, ոչ թե արձագանքի դատարանի վրա ճնշումներ գործադրելու միջոցով, այլ արձագանքի ցույց տալու համար, որ մենք հետևում ենք դատական գործընթացին, մենք ուզում ենք, որպեսզի դատական գործընթացը լինի օրենքի տրամաբանության եւ օրենքի շրջանակներում, սահմաններում, եւ հետեւելի ենք, որպեսզի այդպես լինի։ Հիմա հասարակության ձայնը ինչպես կարտահայտվի, դա ուրիշ հարց է, բայց ամեն դեպքում ես գտնում եմ, որ տվյալ դեպքում իշխանությունների կողմից եւ անցած տարի եւ այս տարի արտահայտված մտքերը, արտահայտված արտահայտությունները դա հասարակության արձագանքի արդյունք է նաև։ Հիմա դատարանների մտքերը փակելը դա ճնշում էր թե ոչ։ Ես այդ հարցին, ինչպես նաև իմ նախորդ հարցազրույցների ժամանակ ասեմ, չեմ անդրադառնա, որ մի քիչ ինտրիգ պահեմ, էլի հիմա ամեն ինչ կասեմ, հա, հետո արդեն ասելու բան չեմ ունենալ, ցեջ պատգամավորները հարցեր չեն կարողանալ տալ։ Իսկ Ռոբերտ Քոչյանի գործի այս փուլի մասին ինչ կարծիք ունեք? Մի կողմից պաշտպանական կողմ ասում է, որ դատախազությունը իրավունք չունի վերակնիչում բողոքարկել իրեն ՍԴ դիմելու,
որոշումը եւ մայիսի, այսինքն հունիսի 12-ին արդեն առաջին նիստը կլինի, մյուս կողմից դատախազությունը պնդում է, որ դա իրավունքներից է բխում ու դատարանն ասխալ եղել գործ ուղարկելով ՍԴ։ Ընդհանուր ձեր կարծիքը այս մասին, այս գործընթացին։ Ես իհարկե չեմ մտնի իրավաբանների դատախազության իրավական բանավեճերի մեջ, մանավանդ որ ես ինքս քրեական իրավունքի մասնակից չեմ եւ ես կյանքում չեմ մտնի քրեական իրավունքի դաշտ։ Ես միայն մի բան կարող եմ ասել, որ այստեղ է հատկապես կարում դատական իշխանության դերը։ Ճիշտ է, փաստաբանները ունեն իրենց տակտիկան եւ իրենք հետեւում են իրենց տակտիկային, դատախազությունը ունի իր տակտիկան եւ հետեւում իր տակտիկային, մրցակցային դատավարության պայմաններում սա իդեալական է։ Եվ անկախ նայես թե ով ինչ է ասում մյուսին եւ ինչպես է ասում, մարդիկ իրականացնում են իրենց աշխատանքը, եւ դատախազությունը եւ փաստաբանները։ Այ այստեղ ամենակարևորը դատական իշխանության հարցն է, որ դատական իշխանությունը պետք է վեճի լուծի այդ վեճը։ Եվ այնպես պետք է լուծի, եւ այնպես հիմնավորի իր լուծումները, որ հասարակության մոտ հարցեր չառաջանան, թե ինչու այսպես լուծվեց եւ ոչ թե այնպես։ Անկախ նայես թե հասարակությունը ինչ տրամադրվածություններ ունի, բայց լուծումը պետք է լինի հիմնավոր։ Ճիշտ է, լուծումը չի կարող բոլորին դուր գալ, բայց երբ որ դա եղավ հիմնավոր, միևնույն է հասկացվելի է, ընկալվելի է հասարակության կողմից։ Բայց դատական համակարգը պետք է ունենա այնքան համարձակություն, որ չհետևի թե որ կողմը ինչ է ուզում։ Ինքը պետք է ունենա այնքան համարձակություն, որ ասի Ժողովուրդ ջան, սա է ճիշտը, սա է օրենքը եւ մենք շարժում ենք օրենքի հիման վրա, անկախ դրանից թե դուք ինչ եք ուզում եւ ինչպես եք ուզում։ Շատ լավ, պարոն Բեկմեզյան, շնորհակալություն հարցազրույցի համար։ Ձեզ նաեւ հաջողություն եմ ցանկանում։ Շնորհակալություն։ Իսկ ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը Գրիգոր Բեկմեզյանն էր, ով իմ քայլախմբակցության կողմից որպես բարձրագույն դատական խորհրդի անդամ առաջադրված թեկնածուն է։ Շնորհակալություն մեզ հետեւելու համար, հաջողություն։